Օթանավակայանի Ոթանավակայանի տարածքում տաքսի ծառայություն մատուցողների համար նախատեսվում են նոր պահանջներ սահմանել։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը դրական եզրակացություն տվեց կառավարության օրինագծին։ Օթանավակայանի տաքսի կայանատեղից փոխադրումներ իրականացնելու համար սահմանել ATP լիցենզիայի պահաճ, որի պետական տուրքը տարեկան նախատեսվում է 200,000 դրամ։ Սահմանել օթանավակայանի տաքսի ծառայություն մատուցող տրանսպորտային միջոցների կահավորմանը, արտաքին տեսքին և տարիքային սահմանափակմանը ներկայացվող պահանջներ։ Ավելի հստակ ասեմ, ինքը պետք է լինի շախմատաձև և այրոտաքսի գրառմամբ, տաքսի նշանով, գույնի մասով ընտրել ենք սպիտակ գույնը և տարիքային սահմանափակում է դրվել 7 տարեկանից բարձր տրանսպորտային միջոց, թեթև մարդատար տրանսպորտային միջոցներով արգելվելու է այդ տեսակի լիցենզիա ստանալ։ Առանց համապատասխան լիցենզիայի ուղևորափոխադրում իրականացնելու համար կսահմանվի 50,000 դրամ տուգանք։ Հայաստան խմբակցության պատգամավոր Ռիփսիմ Ստամբուլյանը հետաքրքրվեց, թե ինչպես է լուծվելու անհատ վարորդների հարցը։ Պատգամավորն օրինագծի հետ կապված կոռուպցիոն ռիսկի առաջացման մտավախություն ունի։ Արդյոք այս օրինագիծը ի վերջո չի բերի ինչ-որ մենաշնորային ինչ-որ բաների, որ շատ մարդիկ դուրս մնան այս պրոցեսից։ Մենաշնոր չի առաջանա, որովհետև նախ լիցենզան կվոտավորված չի, որ սահմանափակ քանակի չի, որպեսզի ինչ-որ մի կազմակերպություն գա, այդ կազմակերպությունը ստանա X քանակի լիցենզիա քվոտայի շրջանակներում և որևէ մեկը այլևս չկարողանա, քանի որ հավասար պայմաններ են դրված, չեմ կարծում, որ սա կբերի անհատ վարորդների ինչ-որ դժվարությունների և տարեկան 200,000 տուրք վճարելու համար, դա եթե բաժանենք օրեկան պատվերների թվի, որոնք տեղի են ունենում օթանավակայան տարածքից, դա մեծ գումար չէ։ Մեկ այլ նախագծով գործադիրը նախատեսում է փոփոխություն կատարել կաթնամթերքի շուկայում։ Առաջարկվում է կաթնային յուղ պարունակող մթերքը խանութում տարանջատել բնական կաթից պատրաստված մթերքներից, դրանք տեղավորելով այլ դարակներում։ Կաթնային յուղը ինքը որպես հումք շատ ավելի էժան է, քան բնական կաթը, և այս պահին գնային որևէ տարբերություն չկա այն կաթնամթերքի մեջ, որը պատրաստված է բնական կաթից, և այն կաթնամթերքի մեջ, որը պատրաստված է կաթնային յուղից։ Եվ հետեւաբար առաջարկում ենք ուղղակի օրենքով սահմանել, որպեսզի դարակաշահերի մակարդակով առանձնացված լինի, որպեսզի սպառող, երբ որ գա գնի, հասկանա, որն է կաթնային յուղ պարունակող, որը չէ։ Քաղաքացիական պայմանագրից Ծովինար Վարդանյանը կարևոր է համարում կարգավորումը, սակայն կարծում է, պետք է խնդիրը լուծել այլ եղանակով։ Սա փոքր ձեռնարկատիրոջ համար կարող է օրինակ խնդրահարույց լինել, հնարավոր չէ արդյոք այս հարցը զուտ պիտակով լուծել, այսինքն պիտակը դրվի, երևա որ ես սա այնն է, եթե այսպես շատ տեսանելի պիտակ լիներ ընդհանրապես։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալի խոսքով քննարկվում է նաև այդ տարբերակը, և ներկայացված կարգավորումը միայն կարճաժամկետ լուծում է։ Քանի որ տեղ կարգերը գրվում են ԵԱՏՄ-ի համար, այսինքն փոփոխություն պետք է արվի ամբողջ ԵԱՏՄ-ի տարածքում, ու տեղ կանոնակարգերի մասով մենք ԵԱՏՄ-ի գործընկերների հետ քննարկում ունեցել ենք, դերևս Բելարուսիայում Բելարուս գործընկերների համար դա խնդիր էր առաջացնելու։ Հարցու պատասխանի ավարտին որոշվեց օրինագծի քննարկումը հետաձգել 2 ամսով այն լրամշակելու համար։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը երկրորդ ընթերցմամբ հավանություն տվեց նաև Հայաստանում օնլայն ծառայություններ մատուցող ոչ ռեզիդենտ կազմակերպություններից ավելացված արժեքի հարկ գանձելու նախագծին։ Google-ը, Netflix-ը, Amazon-ը և այլ կազմակերպություններն այդ հարկը հիմա էլ են հաշվարկում, և փոփոխությունից հետո նշված գումարները կհոսեն պետական բյուջե։ Ֆիզիկական անձանց կյանքում որևէ բան չի փոխվում, ֆիզիկական անձանց վրա որևէ բեռ չի դրվում, սա ոչ ռեզիդենտ կազմակերպությունների կողմից կամավորության սկզբունքով, իրենց սեփական կամքով, նաև մեր այդ համագործակցության ուժով ավելացված արժեքի հարկի գծով պարտավորությունները հաշվարկելու և վճարելու մասին է։ Հանձնաժողովի կողմից դրական եզրակացություն ստացած օրենքի նախագծերը կքննարկվեն խորհրդարանի լիագումար նիստում։ Նորայր Շողիկյան, Արման Թովմասյան, Լուրեր